Մարտի 23-ին եւ լույս 24-ի գիշերը Արցախը ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդը տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 40 անգամ հայ դիրքապահների ուղղությամբ արձակելով ավելի քան 350 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը տիրապետում են օպերատիվ մարտավարական իրադրությանը եւ շարունակում իրականացնել մարտական դիրքերի հուսալի պահպանություն։ 300 քարվաճար ավտոճանապարհին վթարի է ենթարկվել զինվորներ տեղափոխող Ural Magnishi ավտոմեքենան, ինչի հետևանքով երկու զինծառայող ստացել է լուրջ վնասվածքներ։ Pan Armenian Net-ի հետ զրույցում Հայաստանի հանրապետության Զրուն Հովանիսյանը նշել է, որ զինվորներից մեկի վնասվածքները համեմատաբար թեթև են եւ Վարդենիսի հիվանդանոցներից մեկում բուժում է ստանում։ Մյուսի վիճակը ծանր է եւ տեղափոխվել է Երևան։ Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանը երեկ ընդունել է Հայաստանի հանրապետության արտաքին գործերի նախարարի տեղակալ Աշոտ Հովակիմյանին։ Ինչպես հայտնել է նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից, հանդիպմանը, որի մասնակցում էր Արցախի հանրապետության արտաքին գործերի նախարար Կարեն Միրզոյանը, քննարկվել են արտաքին քաղաքականությունը եւ այդ ոլորտում հայկական երկու պետությունների փոխգործակցությանը վերաբերող մի շարք հարցեր։ Հնարկեցինք իհարկե տարբեր միջազգային կազմակերպություններում Արցախի խնդրի եւ լուսաբանման եւ առաջ մղման եւ նաեւ մեր գործընկերների հետ այստեղ համագործակցության քննարկումների, որի հիմնական նպատակն էր, որ ես այստեղ գտնվում եմ, հեռանկարները, ուղղությունները, փոխադարձ փոխանակումները նաեւ մեր փորձով, և կարծում եմ, որ դա միայն օգտակար է և մեզ համար, և հույս ունեմ նաև մեր այստեղի գործընկերների և ընկերների համար։ Հայաստանի հանրապետության արտաքին գործերի նախարարի տեղակալ Աշոտ Հովակիմյանին երեկ ընդունել է նաև ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը։ Հանդիպման ընթացքում զրուցակիցները քննարկել են միջազգային կառույցներում Արցախի ներկայացվածության ընդլայնման ուղղված հեռանկարներին եւ արտերկրում Արցախի հանրապետության մշտական ներկայացուցչությունների գործունեությանը վերաբերող հարցեր։ Առանձնահատուկ ուշադրություն է դարձվել խորհրդարանական դիվանագիտության արդյունավետ իրականացման հնարավորությունների։ Հայաստանի հանրապետության արտաքին գործերի նախարարի տեղակալ Աշոտ Հովակիմյանը, անդրադառնալով Արցախի հանրապետության սահմանադրական հանրակրվեի վերաբերյալ միջազգային դիտորդների դրական արձագանքին, ընդգծել է դրանց կարևորությունը միջազգային կառույցներում Արցախի վերաբերյալ լիարժեք եւ անկողնակալ կարծիք ձևավորելու հարցում։ Հանդիպմանը մասնակցել է նաեւ Արցախի հանրապետության արտաքին գործերի նախարար Կարեն Միրզոյանը։ Այսօր Արցախի հանրապետության եւ Հայաստանի հանրապետության արտաքին գործերի նախարարությունների միջև կայացել են հերթական խորհրդակցությունները, որոնց արցախյան կողմից մասնակցում էին արտաքին գործերի նախարարի տեղակալներ Արմինե Ալեքսանյանը եւ Ֆելիքս Խաչատրյանը, ինչպես նաեւ արտաքին գործերի նախարարության համապատասխան ստորաբաժանումների աշխատակիցներ, իսկ Հայաստանից արտաքին գործերի նախարարի տեղակալ Աշոտ Հովակիմյանը։ Խորհրդակցությունների ընթացքում քննարկվել են երկու երկրների արտաքին քաղաքական գերատեսչությունների միջև արկա համագործակցության ընդլայնման զարգացմանը առնչվող հարցերի լայն շրջանակ։ Հատուկ քննարկման առարկա են եղել միջազգային կազմակերպությունների շրջանակներում համաձայնեցված քաղաքականության վարման եւ այս ուղղությամբ փոխգործակցության հետագա ընդլայնմանն առնչվող հարցերը։ Կողմերն անդրադարձ են կատարել նաեւ ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացում ստեղծված իրավիճակին մտքեր փոխանակել տարածաշրջանային ու միջազգային տարբեր խնդիրների շուրջ։ Խորհրդակցությունների շրջանակներում փոխարտ գործնախարար Աշոտ Հովակիմյանին ընդունել է նաև Արցախի հանրապետության արտաքին գործերի նախարար Կարեն Միրզոյանը։ Նա գոհունակությամբ է նշել երկու գերատեսչությունների միջև արկա համագործակցության բարձր մակարդակը եւ համոզմունք հայտնել, որ համատեղ ջանքերով այն պետք է զարգացնել եւ խորացնել։ Այսօր Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանն ընդունել է ԵԱՀԿ Միսկի խմբի ամերիկացի համանախագահ Ռիչարդ Հոգլանդին։ Հանդիպմանը քննարկվել են ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացի առաջ մղման նպատակով համապատասխան պայմանների ապահովման ուղղությամբ ձեռնարկվող քայլերը։ Ինչ է կատարվում առաջնագծում, որքան մեծ է լարվածության աճի հավանականությունը, ինչ է փոխվել ապրիլյան պատերազմից հետո։ Վերջին շրջանում ամենաքննարկվող ու ամենատարբեր մեկնաբանությունների արժանացող այս հարցերին անդրադարձել է ռազմինֆո մասնագիտացված կայքի համակարգող Կարեն Վրթանեսյանը։
1994 թվականից ի վեր Արցախյան եւ ադրբեջանական զինված ուժերի շփման գծում լարվածությունը մերթաճում է, մերթնվազում մեխանիզմը նույնն է, ադրբեջանական կողմը սկսում է լարվածությունը մեծացնել, երբ դա հասնում է որոշակի մակարդակի, հայկական կողմը պատասխան գործողությունների է դիմում եւ լրացնում։ Այդ դրամաբանությունը գրեթե ամփոփող է նաեւ ապրիլյան պատերազմից հետո։ Նույնիսկ ապրիլյան պատերազմից առաջ միշտ էլ ասել եմ, որ մենք ապրում ենք մի իրավիճակում, որտեղ միշտ պետք է պատրաստ լինենք ադրբեջանի կողմից ինչ-որ փորձերի ռազմական լուծում տալու, հա, իրենց խնդիրների։ Ընդ որում լարվածության հերթական ալիքի մոտենալու մասին կանխագ ուշակումներ անելը բավական անշնորհակալ գործ է, թերևս միակ դեպքը, երբ գրեթե անսխալ կարելի է սահմանում լարվածության առ սպասել այն ժամանակ է, երբ Ադրբեջանը ներքին խնդիրներ է ունենում, սակայն անգամ դա միանշանակ չէ, խախտումների աճ կամ առանձին միջադեպ հնարավոր է սպասել ամեն պահի։ Ցավոք դժվար է, երբեմն նույնիսկ անհնարին է, հա, ինչ որ կոնկրետ ժամանակամիջոց մատնանշել, երբ դա կլինի։ Ինձ Երևանում էլ հաճախ լրագրողները հարցնում են, այսինչ իրադարձությունը կարող է առիթ հանդիսանալ։ Ես սովորաբար պատասխանում եմ, որ նույնիսկ սեպտեմբերի 1-ը Ադրբեջանի համար կարող է առիթ հանդիսանալ, հա, դպրոցների օրինակ սկսվելը։ Այսօր նաև Ադրբեջանի հանրության համար չէ գաղտնիք, որ Արցախի հետ սահմանում լարվածության աճը Ալիևյան կլանը ներքաղաքական խնդիրները լուծելու համար է օգտագործում։ Վերջին փետրվարյան իրադարձությունների ժամանակ արդեն բացեի բաց հենց սոցցանցերի ադրբեջանցի օգտատերերն էին այդ մասին բարձրաձայնում։ Փետրվարի 25-ի դիվերսիան, երբ տապալվեց ադրբեջանցիների մոտ, երբ հայկական կողմը ցույց տվեց հակառակորդի դիակները այդ դաշտում ընկած, Ադրբեջանում շատ շատերը սկսեցին գրել, ասել, իրական մարդիկ, հա, Facebook-ում, որ ամեն անգամ, երբ որ Ադրբեջանի ներսում ինչ-որ խնդիր է լինում, իրենք դա փորձում են շեղել, առաջնագծում ինչ-որ միջադեպեր հրահարելով, ինչ-որ լարվածություն ստեղծելով։ Ընդ որում, եթե որոշ դեպքերում կարծիքները կարող էին բաժանվել, ապա փետրվարյան լարման հիմքերը ադրբեջանցիների մեծ մասը Բաքվի վերնախավում կատարվող վերադասավորումներն են համարում։ Շատերը կապում էին Մեհրիբան Ալիևայի փոխ նախագահ նշանակման հետ, հա, այդ վերջի իրադարձությունները։ Այսինքն Ադրբեջանում էլ նույնիսկ գիտակցում են, որ այդ լարվածությունը շատ հաճախ ոչ թե ռազմական ինչ-որ կարիքից ելնելով է, ինչ-որ արտաքին քաղաքական երևույթ չէ, այլ հենց Ադրբեջանի ներսում խնդիրներ լուծելու գործիք է։ Քաղաքական վերնախավի պատվերը լարումը ավելացնել կամ մի հաղթական գործողություն իրականացնել Արցախի հետ սահմանում հաճախ չի համապատասխանում ադրբեջանական զինուժի հնարավորություններին, իսկ պատվիրատուին հնարավորինս արագ գոհացնելու շտապողականությունն էլ միայն բարդացնում է վերջիններից գործը։ Նույն փետրվարի 25-ի իրադարձությունների ժամանակ էլի հարցեր տրվում, թե ով է հրաման տվել նման անտաղանդ, անգլուխ, հա, ավելի կոպիտ չասեմ, գործողություն կատարել։ Հենց ադրբեջանցիներն էին հարցնում, էլի։ Բնականաբար ոչ ոք չպատժվեց իրենց մոտ, կամ գոնե այդ մասին հայտնի չդարձավ։ Ամեն դեպքում ապրիլյան պատերազմից հետո ադրբեջանական կողմը Արցախյան ճակատում դիվերսիայի հաջողված փորձ չի ունեցել, նաև պաշտպանության բանակի առաջնագիծն ամրապնդելու աշխատանքներն են տվել իրենց արդյունքը։ Դա առաջին հերթին նաև երևի թե տեխնիկական, հա, հագեցման արդյունք է։ Դա գուցե նաև այն է, որ հակառակորդը, այսպես ասած, շտապում է շատ ինչ-որ հաղթանակներ նկարել, արցանագրել իր բնակչության համար, հաշվի չնստելով հնարավոր կորուստների հետ։ Առաջնագծում լարվածությունը փետրվարին աճեց, մարտին նվազեց և դեռ շարունակում է մնալ կայուն։ Կարեն Վրթանեսյանը զրույցի սկզբին է վերադառնում, դրամաբանությունը ամփոփող է մնում, հայկական կողմը զգոնությունը թույլատրելու իրավունք չունի։ Մենք ապրելով այս տարածաշրջանում, դա ընդհանուր տարածաշրջանի խնդիրն է, մենք ապրելով այս տարածաշրջանում պետք է հիշենք միշտ, որ մենք անընդհատ պետք է շատ բարձր մոբիլիզացիայի վիճակում լինենք։ Դա ուղղակի մենք ուրիշ լուծում չունենք, եթե մենք ուզում ենք շարունակել մեր պապերի հողի վրա ապրել։ Միշտ պետք է հիշենք, ում հետ գործ ունենք, միշտ պետք է հիշենք, որ ընդհանրապես այս տարածաշրջանում մենք մեզ թույլ թողելու իրավունք չունենք։ Նորայր Հովսեփյան, Հայկ Բաբայան, օր։
Իրականանում է քարվաճարցիների տարիների երազանքը Շահումյանի շրջկենտրոնը շուտով մանկապարտեզ կունենա։ Նախակրթարանը վերակառուցվել է դպրոցի շենքում պետական միջոցներով։ Շինարարական աշխատանքները վերջին փուլում են։ Այս պահին մնում է կահավորել մանկապարտեզն ու արդեն ապրիլին ընդունել փոքրիկներին։ Եվս մի քանի օր եւ քարվաճարի մանկապարտեզում դժվար թե այսպես հանգիստ լինի։ Շինարարներն աշխատանքները գրեթե ավարտել եւ շուտով շենքը անձնելու են փոքրիկների տրամադրությանը։ Արդեն հասցրել են կահույք եւ սպասք տանալ, առանձին սենյակներում անգամ դասավորել կահույքը։ Նախնական տվյալներով ունենք մոտավորապես 44 երեխա երկու խմբով, որոնք կհաճախեն նախադպրոցական բաժանմունք։ Եվ սա մի շարք հարցեր ինքնին կլուծի։ Նախ առաջինը, որ երեխաները արդեն դպրոց հաճախելուց կունենան որոշակի գիտելիքներ, որոշակի արդեն շփման հնարավորություններ կունենան եւ ավելի հեշտ կլինի նրանց համար դպրոցական նստարանին հարմարվելը։ Քարվաճարի մանկապարտեզը վերակառուցվել է պետական միջոցներով միջնակարգ դպրոցի շենքում։ Շրջվարչակազմի աշխատակազմի կրթության բաժնի վարիչի խոսքով ներկադրությամբ նախակրթարանը բավարարելու է քաղաքի պահանջները։ Մանկապարտեզին քարվաճարում երկար են սպասել, փոքրիկներից գուցե առավել ծնողները։ Այսօր ունենք շատ աշխատողներ, ովքեր երեխաներին վստահում են այլ մարդկանց, որպեսզի իրենք կարողանան աշխատել։ Կլուծվի նաև այդ անձանց խնդիրը եւ նրանք արդեն հուսալի ձեռքերում թողնելով երեխաներին, այսինքն մանկապարտեզում, կարողանան իրենց աշխատանքը լիարժեք կատարել։ Նորակառույց մանկապարտեզը գործելու է պետության հովանավորության ներքո, ասում են զարգացող քաղաքի համար սա կարևոր քայլ է եւ զգալի աջակցություն սոցիալական խմբերին։ Այստեղ էլ պահպանվելու են կրթության, գիտության եւ սպորտի նախարարության կողմից ընդունված վճարների չափերը։ Գույցունի նախարարության կողմից սահմանված ծնողական մուծումների կարգ, որի համաձայն պետք է ամսական ծնողը վճարի 6000 դրամ, բայց կան ուրեմն առանձին խմբի մարդիկ, ովքեր որոշակի զեղչերից են օգտվելու, կոնկրետ 3 եւ ավելի անչափահաս երեխաներ ունեցող ընտանիքները վճարում են այդ վարձի կեսը։ Զոհված զինծառայողների երեխաները լրիվությամբ ազատվում են վարձավճարից, եւ նմանատիպ շարք արտոնություններ ըստ այդմ արդեն կատարվում են վճարումներ։ Կարվաճարի մանկապարտեզի բացումը նախատեսում են ապրիլին։ Ապրիլից Շահումյանի շրջկենտրոնում մանկահասակ երեխաները դաստիարակվելու են այստեղ, նրանց ծնողներն էլ ներկայանալու են աշխատանքի հանգիստ խղճով։ Նարեկ Սահակյան, Աշոտ Գասպարյան, Օր։ Թուրքիայում հայկական գերեզմանները ստեղ բացելու հերթական դեպքն է բացահայտվել, այս անգամ Երզանկանահանգում։ Թուրք բնակիչները գերեզմանները քանդել են հողագործական աշխատանքներ կատարելու նպատակով։ Ակոստ հերթի փոխանցումը դաշտում կոտրված խաչքարեր ու մարդկային ոսկորներ է նկատել քաղաքացիներից մեկը, որից հետո շտապը հազանգել է պատկամարմիններին։ Խնդրի հետ կապված Երզանկայի մշակույթի վարչության պետը նշել է, թե արդեն ուսումնասիրություններ են իրականացում ահազանգի հետքերով, իսկ տեղացիներն էլ պատմել են, որ այդ հատվածում հայերի գերեզմանը եղել ու եկեղեցի, սակայն եկեղեցին ավերվել է, մնացել են միայն հիմքերը, իսկ հայկական գերեզմանի տարածքի հետ կապված պարզվել է, որ այն նշված է պետական հողատարածք, որը 49 հեկտարով վարձակալության է հանձնվել գյուղատնտեսական նշանակությամբ օգտագործելու համար։ Հնդկաստանի Կալկաթայի համալսարանի նախագահական քոլեջը պատմության նոր դասընթաց է ներառել կրթական ծրագրում, որի նպատակն է ուսումնասիրել զանգվածային բռնության պատմությունը Հոլոկոստի եւ հայոց ցեղասպանության պատմությունների ֆոնին։ Ինչպես հայտնում է Horizon Weekly-ին, ասպիրանտական դասընթացը, որը նախատեսված է համալսարանի 3-րդ կուրսի ուսանողների համար, կրում է զանգվածային բռնության պատմությունը 20-րդ դարից մինչև մեր օրերը խորագիրը։ Դասընթացի նպատակն է երևույթի պատճառները վերհանելն ու դրան կանխելու միջոցներ գտնելը, փոխանցում է թերթեեմը։ Ուսումնական ծրագիրը ներառելու է հայոց ցեղասպանությունը 1965-ից 66 թվականների Ինդոնեզիայի կոտորածները, Բուրունդիի, Կամբոջիայի ցեղասպանությունները, Ռուանդայի կոտորածները, ինչպես նաև Բոսնիա և Հերցեգովինայի պատերազմը։ Սայատ-Նովայի անվան երաժշտական քոլեջում այսօր տեղի է ունեցել ֆլեյտահար Արտաշես Գրիգորյանի նախաձեռնությամբ հերթական համերգը, որին մասնակցում էր իրանցի ֆլեյտահար Մեյսամ Ղադրաթին։ Համերգի կայացմանը աջակցել է մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարությունը։ Մոսկվայում ծնված արմատներով արցախցի Արտաշես Գրիգորյանը 2011 թվականին վերադարձել է Արցախ։ Այժմ աշխատում է Երևանի օպերայի և բալետի ակադեմիական թատրոնի նվագախմբում և շարունակում է համագործակցել արցախյան տարբեր համույթների հետ։ Պարբերաբար համերգային ծրագրով հանդես է գալիս նաև արցախցի հանդիսատեսի առաջ։ Այս անգամ համերգը նվիրված է հայ և իրանական ավանդական ամանորին և հետապնդում է մի քանի նպատակ։ Ավելի սերտացնել հայ-իրանական կապերը, նամանավանդ Արցախի ու
Իրանի մշակութային գործիչների միջև կապերը խթանել որոշ չափով ձայն զբոսաշրջությունը, հետաքրությունը առաջացնել իրանացիների մոտ, նաև մեր մոտ այդ բարեկամ երկրի մշակույթով հետաքրությունը առաջացնել։ Այս նախագիծը շատ լավ առիթ է կրկին ըմբոշնելու ֆլեյտայի դյութական հնչյունները, լսելու կախարդական նվագարանի համար գրված հայ և իրանցի կոմպոզիտորների, ինչպես նաև աշխարհահռչակ երաժիշտների հայտնի ստեղծագործությունները։ Ծրագրում ընդգրկվել են նաև իրանցի ժամանակակից երաժիշտների ստեղծագործություններ, որոնք հնչեցվում են առաջին անգամ։ Իրանցի երաժիշտը ֆլեյտա նվագել սովորել է 20 տարեկանում, և այդ գործիքի նկատմամբ սերը նրան մեծ հաջողություններ է բերել իր երկրում։ Արտաշեսի հետ ծանոթությունը կայացել է 10 տարի առաջ Իրանում համերգի շրջանակներում։ Ընկերությունը վերաճել է ստեղծագործական համագործակցության։ Մեյսապ Ղոդրաթին առաջին անգամ Արցախ է եկել որպես զբոսաշրջիկ, իսկ այսօր արդեն որպես երաժիշտ։ Ասում է, սիրով է ընդունել Արցախում ելույթ ունենալու հրավերը։ Շատ ուրախ եմ, ինձ համար շատ հաճելի է այստեղ, շատ հաճելի են Արցախի մարդիկ, մշակութասեր ու բարի, շատ կցանկանամ, որ իրանացիները ավելի շատ գան այստեղ ու ավելի շատ ճանաչեն Արցախը։ Արտաշես Գրիգորյանն ասում է, որ իր երաժիշտ ընկերները յուրաքանչյուր համերգից հետո ցանկություն են հայտնում նորից վերադառնալ Արցախ, պատճառը հանդիսատեսի ջերմ ընդունելությունն է։ Հարստամյան, Միրուժան Մարտիրոսյան, օր։ Ավարտվել է 8-րդ Սպարտակիադայի ծրագրով աղջիկների միջև բասկետբոլի առաջնությունը։ Այսպիսով հաղթող է ճանաչվել Ստեփանակերտի առաջին թիմը, երկրորդ հորի զոնականը զբաղեցրել է Հադրութի շրջանային հավաքականը, երրորդ հարթակն էլ բաժին է ընկել ասկերանցի աշակերտուհիներին։ Իդեպ առաջնության ուժեղագույն մարզիկները համալրելու են Արցախի հավաքական թիմն ու մասնակցելու Հայաստանի դպրոցականների 26-րդ մարզական խաղերի եզրափակիչ փուլին։ 8-րդ Սպարտակիադայի ծրագրով բասկետբոլի առաջնությանը մասնակցել են Ստեփանակերտի հանրակրթական, միջին մասնագիտական և արհեստագործական ուսումնական հաստատությունների հաղթող երկուական և շրջանների հավաքական թիմերը։ Մրցումներին իրավունք են ունեցել մասնակցելու 2000 թվականին ծնված և ցածր տարիքի աղջիկները։ Կազմակերպիչներն այսպիսով նպատակ ունեն մասսայականացնել մարզաձևը մեր երկրում, բարձրացնել նրանց վարպետության մակարդակն ու հարոզել առողջ ապրելակերպ։ Մեր Սպարտակիադայի հիմնական խնդիրը երեխաների շարժողականության բարձրացումն է։ Սա երեխան մի քիչ ավելի շատ կտրվի կոմպյուտերից, ավելի շատ շարժվի, սա է հիմնական, ինչը բնականաբար առողջություն է բերում երեխաներին, սա է մեր ամենակարևոր խնդիրը, երեխան առողջ լինի, որ ունենանք առողջ սերունդ։ 8-րդ Սպարտակիադայի ծրագրով աղջիկների միջև բասկետբոլի առաջնությանը չեն մասնակցել Մարտակերտի և Շահումյանի շրջանային թիմերը։ Փոխարենը մասնագետները նկատում են, որ այս կարգի առաջնություններում տարեցտարի նկատելի են մարզիկների հաջողություններն ու ձեռքբերումները։ Եզրափակիչ փուլում առաջին հորիզոնականի համար մրցել են Ստեփանակերտի առաջին թիմն ու Հադրութի շրջանային հավաքականը, երրորդ հորիզոնականը նվաճել էր ասկերանի թիմը։ Շատ լավ պատրաստ թիմ նաև կա Հադրութի շրջանում, Հադրութի դպրոցի թիմը շատ լավ պատրաստ, մի քանի տարի առաջ նրանք նաև հանրապետության չեմպիոններ են եղել, նրանց որ բասկետբոլը միայն Ստեփանակերտում չէ, որ զարգացած է, Հադրութում ունենք լավ, այսօրվա դրությամբ Մարտունու թիմը նորմալ ցուցաբերում, ասկերանի թիմը վատ չէ։ Ստեփանակերտ Հադրութ բասկետբոլային հանդիպումն ավարտվել է մայրաքաղաքի առաջին հավաքականի հաղթանակով։ Կրթության, գիտության և սպորտի նախարարության ռազմահենասիրական դաստիարակության և հասարակական կազմակերպությունների հետ կապերի բաժինը գավաթով և մեդալներով պարգևատրել է պատվավոր հորիզոնականներ զբաղեցրած թիմերին ու մարզիկներին։ Ստեփանակերտի առաջին հավաքականի մարզիչ Գևորգ Շահնազարյանը ճանաչվել է լավագույն մարզիչ և արժանացել պատվոգրի ու արժեքավոր նվերի։ Առաջնության լավագույն մարզիկ է ճանաչվել նույն թիմի մարզիկ Ստեփանակերտի ֆիզմատ դպրոցի աշակերտուհի Ռուզաննա Եսայանը։ Նարեկ Սահակյան, Հայկ Բաբայան, օր։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, հաճելի հանգստյան օրեր, բարի և խաղաղ գիշեր։
SBS ընկերությունը ամրապնդում է առաջատարի դիրքը շինանյութի արցախյան շուկայում։ Փոխադրումներ անմիջապես Ռուսաստանից, գնային նոր մոտեցում, միայն որակյալ արտադրանք, ամրաններ, ձևավոր խողովակներ, բարձրակարգ ծառայությունների մատուցում, ամրանների կտրտում ըստ պատվիրատուի պահանջի, առաքում ընդհուպ մինչև երկարաչափ բեռ, մեծացած ու մանրացած վաճառք կախված տրամագծից ու ծավալից։ SBS, ձեր օջախի լավագույն ընկեր։ Հանրապետության տարածքում կդիտվի փոփոխական անպամածություն առանց տեղումների եղանակ, վարկյանում 2-ից 7 մետր արագությամբ հարավարե մտյան քամի, օդի ջերմաստիճանը գիշերը 0-ից 5, ցերեկը 11-ից 16 աստիճան տաքություն։